Երկչուհի Վարդուհի Վարդանյանի հարցը հրապարակել է դստեր լուսանկարը, նա առաջին անգամ ցույց է տվել աղջկա դեմքը։ Նշենք, որ փոքրիկ Վարդուհին 3 ամսեկան է։ Հավելենք, որ զույգն ամուսնացել է 2021 թվականի հունվարի 21-ին, իսկ զույգի քավորն էր Մևոն Քոչարյանն ու երկչուհի Սիրուշան։ Նրանց հարսանեկան խնջույքին ներկա են շոու-բիզնեսի գրեթե բոլոր ներկայացուցիչները։ Ռուբենը և Ռազմիկամյանը միասին կատարել էին Մերիին նվիրված հատուկ երգ։ Զույգի հարսանեկան տեսանյութերը ողողվել էին համացանցով 1 օրեր շարունակ։ Վարդու երկրպագուները ուրախ էին տեսնելով նրա որդու երջանկությունը։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։